<body> վերադարձ առաջին ծրագի շարունակում ենք մեր եթերը եւ ուշադրություն։ Այո, ուշադրություն։ Դեկտեմբերի 19-ին լինելու է շատ հետաքրքիր կարեւոր իրադարձություն հենց Մոսկվա քաղաքում, որտեղ եւս մեկ անգամ շատ տաղանդավոր մարտիկ դիտի մոսկվայա բնակ հայերին եւ ոչ միայն հայերին եւ այնտեղի բոլոր գտնվող մարդկանց ասեն որ մենք ուժեղ ենք ու բարձ սասուն ողջաշխարն իմացավ եւս մեկ անգամ ակցենտավորելով իսկ մեր հյուրն է Հովանես Գասպարյանի անվան Փարի ակադեմիայ կամ այլերպես ասած Հովիկ ստուդիոյի գեղարվեստական ղեկավար Իշխան Գասպարյանը բարի առավոտ Իշխան բարի առավոտ ոնց են լավ ընկերներ հրաշալի լավ ցուրտ մոսկվայից հետո մեր տակ Հայաստանը գազպ կարծում եմ այո ջերմությունը մարդկանց անհավեմատ ավելի ջեր, ավելի հաճելի մտնելու։ Ինչպես միշտ Հայաստանում, ինչպես միշտ։ Բնականաբար։ Ես էլ տաղավարում առավել եմ։ Իշխան, արդեն հաճելի սովորույթ է դարձել, հա, տարվա մեջ մի քանի անգամ, այնտեղ Մոսկվայում հատկապես, որտեղ համախմբվում են Հովիկ Ստուդիայի բոլոր մասնակիցերի գտնվող 20-ը եւ ներկայացնում հայպարը հայտնի շով հայ ոքով շարժումները եւ երաշտությունը միախառնվելով եւ այս ամենը արվում է ոչ միայն հայերի համար, որովհետեւ բնականաբար միշտ ելյուն ունենու մեք քյուրեր եւ ռուս ազգի ներկայացուցիչներ, որոնք տեսնում ու վայելում են այս ամենը։ Սա ինչ է լինելու այս մեկը եւ ինչպես է կառնանալու։ Դեկտեմբերին տասնին մենք հերթական մենահամերգով պետք է ներկայանանք իդեպսա 33-րդ մեր Մոսկվայում։ Մոսկվայում, այո ը թվում 33-րդ մենահամերգն է 16 տարվա գործը։ Բավականին ետակիր ին է ընդཐացում, այո, ես անպայման մտապաղում եմ այդ բոլոր համերգները եւ նրանց այսպեսած վիճակագրությունը, հա։ Եվ անշուշտ մեծ նշանակություն ունեն այդ համերգները հայ ազգագրական համար մոսբայմ եւ իսկապես մենք ունենք նաեւ ալ ազգաբնակչություն հանդիսատեսի դաշտում եւ հատկապես ռուս հանդիսատեսը երբեմն նույնպես հաճույքով հաճախում է մեր համերգներին դիտելու հայկական պարը։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ ապրելով եւ ստեղծagorցելով նաեւ Ռուսաստանում մենք պարտավոր ենք մեր գործնեության մեջ անդրադարձ կատարենք հայ մշակույթին այնպես, որպեսզի այն եւ հասանելի եւ հաճելի լինի նաեւ ռուսների համար այսինքն նրանք պետք է իս kıaa, իսկապես տեղեկացվեն թե ինչ բան է նայև, միջոցք, հայ պարարվեստը գոնե այսպեսաս նայev մեր միջոցով այդ օրը որ... երկի ու բարի մեծ տոն է սпасում իհքի ավելի մարամասան եւ հատուկյուրերի մասին եւ ընդհանուր ծրագրի մասին այո ինչու երկի եւ բարի որովհետեւ մշտապես մենք ավանդույթ ունենք մեր մենահամագնեին հราวիրում ենք նաեւ high harvest-ի ներկայացուցիչներին մշտապես հայաստանից ունենք հյուրեր այս անգամ մեր հյուրերն են մեր շատ լավ ընկերներ այսպես high harvest-ի ագնարու եւ գեղեցիկ զույգերից մեկը Նունա Եսայանը եւ Ավոխալաթյանը Եվ իհարկե <body> եւ երկի հravarrutyun է խոսվում։ <body> եւ երկի հravarrutyun իսկ եթե մենք համերգից մի քիչ դուրս գանք ու հասկանանք որ Հովիկ ստուդիոն, հա, <body> ստուդիոն բավականին արդեն երկար ժամանակ օտար հողի վրա, ça շատ կարևոր է նշել, պահում է հայեցիությունը դաս ծիրակելով սերումներ, որովհետեւ Վերջին շրջանում ես նաև ունենալով աշխատանքային sense գործունեություն Մոսկվայում եւ շփվելով երեխաների հետ ու հատկապես նոր ծերունի հետ, ես հասկացա, որ մենք կանգնած ենք շատ կարևոր քննդրի առաջ։ Երեխաները Մոսկվայում, հատկապես փոքր երեխաները, 5-6 տարեկան այս եկոգսերունդը շատ դժվար է խոսում հայերեն, շատ դժվար է մտածում հայերեն եւ կամաց-կամաց այդ քննդրի առաջ են կանգնում, որտեւ երեխաները մի փոքր մոռանում է, հերու են գնում է սա մանինչից այ ինչպես հայ մնալ Սփյուռքում։ Սա երևի կարևոր գաղափարներից է, որ դուք ունեք ձեր մոտ։ Սուրեն ջան, այս հարցին երևի շատ բովանդակ է պետք պատասխանել, բայց կփորձեմ որքան հնարավոր է լակոնիկ եւ հագիրч ներկայացնեմ, բայց մի փոքր անդրադարձ պետք է կատարենք նաեւ մեր ավելի հին արմատներին, որտեղ Սփյուռքը առաջարագ զեվավորվել է անհիշելի ժամանակներից։ Այո։ Ես համարում եմ, որ եւ 1000 եւ 2000 տարի առաջ երբ Ա, Հայաստանը անընդհատ որպես թաթերաբեմեր ներկայանում ģերտերությունների, չգիտեմ, կայսերական կամ զավթողական ախորժակ ունեցող մեծ տերությունների միջև հարաբերակցության դաշտում, հա, այսինքն ինքը միշտ թաթերաբեմեր Եվ անընդհատ ինչ որ բռնության, ճնշումների, կորոնական հалаցանքների եւ ընդհոփ ինչեվ ցեղասպանության հասցնելով մեր ժողովրդին, մշտապես մեր ժողովուրդը պատմության տարբեր փուլերում բռնել է արտագաղտի ճանապարհը, mm -hmm. հա, այդպեսի իրավիճակում։ Այսինքն եթե ուսումնասիրում ես հասկանում ես որ դա շատ հին պատմություն է, մենք միշտ ինչ որ միտեղ սփյուրք ունեցել ենք։ Սակայն հասկանալի է որ սփյուրքը ձևավորվել է 20-րդ դարում, ավելի էսպես մեծ ցավալով և Ռուսաստանում image oil-ից վերջին 10-15 տարվա ընթացքում սա իմ արդեն անznական ուսումնասիրությունն է։ Մեր սփյուրքը հայկական համայնքները մի փոքր սկսել են ավելի կազմավորվել, որովհետև երբ որ ես նոր էի հայտնվել Մոսկվայում, շատ էսպես անտարբեր մտնոլորտ էր և այսինքն չկար այդ կոնսոլիդացիան, հա, հայկական գազմագերպությունները բացառсаք իրար հետ չէին համագործակցում, կարծես այդ վերմակը իր կողմ քաշելու, այդ մտնոլորտը ընդ էլ էր շատ տարածված, բայց այսօր կա մի փոքր, չասեմ շատ մեծ, բայց մի փոքր կոնսոլիդացիոն մտնոլորտ կա։ Ուրեմն այս ամենը իհարկե շատ լավ տենդենս է ռուսաստանի հայության համար, հաշվի առնելով որ ամենամեծ հայկական համայնքը այսօր ապրում է այն կստեղծagorցում է մոսկվայում եւ ռուսաստանում եւ 3 միլիոնից ավելի հայ է ապրում, հա, այսինքն մեր երկրի բնակչությունից ավելի շատ։ Ոստի հարկավոր է հասկանալ հայապահպանության թեմային վերադառնալով։ Եթե մենք Հայաստանում այդ նույն բնակչության թվի դիմաց Եթ, ունենք հարյուրավոր, եթե չասեմ որ հազարավոր կրթօջախներ, չե, արբեր արդեստի տարբեր այսպեսած ճյուղեր ներկայացնող տարբեր տեսակի հաստատություններ, որոնք հոգ են տանում, չէ՞, այսպես մեր հայապահպանության համար եւ ազգային արժեքների, հա, ըը պրոպագանդայի համար, ապա նույն քանակությունը պետք է լինի նաեւ Մոսկվա եւ Ռուսաստանի համար, բայց չկա այդ քանակությունը։ Եվ օրինակ մեր հաստատությունը այն փոքր լումաներից մեկը, որ ներդնում է հայապահպանության հարցում, ըը սա իսկ իսկապես փաստ է որովհետեւ ես կողմ եմ որ ամեն օր ծնվեն անընդհատ նոր այսպես հայկական կրթոջախներ եւ այն թյուր ըմբռնումը որ երբեմն կա չէ՞ այդպիսի հասկացողություն որ մենք նորաձև է դարձել այդ արտահայտությունը մարդիկ ու այս ասնիպես ծնվում են եւ բարախմբեր եւ թող ծնվեն դա մենը փաստում եք այո թող ծնվեն թող դրանից ոչ բոլորը լինեն պրոֆեսիոնալ նույնիսկ ես կողմ եմ որ անընդհատ ծնվեն ռուսաստանի տարբեր հայակներում որտեղ թեկուս 10 հայկա թող այնտեղ անընդհատ ծնվեն կրթոջախներ միևնույն է մի գեղեցիկ օր նրանք իրենց գործնությունի շրջանակներում անպայման հայերին կբերեն կհասցնեն այսպես ասած գոնե Աստիճանին, հա, իրենց ընթագիտակցի անմեջ, որ նրանք ավելի մեծ պահանջներ կդնեն իրենց արժեվի ու նրանք կամ կպետք է զարգանան կամ այդ դեպքում, չգիտեմ, նույն հայերը իրենց հայացքը կուղեն մեկ այլ հաստատության, որն ավելի ճիշտ է աշխատում նման մտնոլորտում։ Հիմա արդեն բուն հայապահպանության առումով, ի՞նչ է արվում այդ առումով։ Ես միայն մեր օրինակով կարող եմ վերել։ Եվ կարծում եմ հասկանալի կլինի նաև այլ քրթոջակները ինչպես պետք է դա այսպեսած օգտագործի։ Հիմա մեզ մոտ իհարկե դոմինանտ ուղղվածությունը մեր գործունեության դա այա պարն է։ Հայկական ժողովրդական ծառը առանցքային ուղությունն է մեր այսպեսած գործունեության մեջ, բայց Զուրենը լավ գիտի որ պարինքից մեզ մոտ գործում են եւ հայերեն լեզվի խմբեր եւ հայդ թաթերա խումբ որտեղ իդեպ վարպետության դասերով <sharp> երբեմն նաեւ Սուրեն Արուստամյանն է հանդես գալիս Vocal հայկական vocal այսինքն մենք անընդհատ end line ում ենք այդ <sharp> շրջանակները որտիսի երբեք որեւէ Հայ, որը որ հայտնվում է մեզ մոտ, նա այդ պակասը, ինչ որ մի բաց լրացնելու չունենա։ Եվ այստեղ ես կարող եմ կարող եմ եւս մի կետ շեշտել, mm -hmm. որը շատ կարևոր է, որը ቅርկին վերջին տարեայի ուսանողության ծույց է տալիս, որ ոչ այնքան նույնիսկ կարևոր են այդ բոլոր ուղությունները, որը որ մենք ներկայացնում ենք։ mm -hmm. Այլ ազգային մտնոլորտ, որը mm -hmm. որ անպայման գործում է ներսում նույնիսկ պատերի ներսում նախասրահում ասենք <դդ> ծնողները հայտնվելով մեզ մոտ իրենց երեխաներին հանձնում են այսպես դահլիճներով եւ իրենք հավաքվում նստում միասին այն այս հայկական սուրճի ներքո պատկերացրեք որ դա շատ կարեւոր է նրանք այդ բացը կարողանում են մեզ մոտ լրացնել ասենք ձեւարվում է փոքրիկ Հայաստան ընտանիք այո եւ մեծ ընտանիքի մտնոլոր։ Որն էլ հետո արդեն կրկնվում եմ, այսինքն, বেরում են նոր պահանջներ։ Իրենք էլ են պահանջում, մենք էլ ենք պահանջում, ենք իրենցից, իրենք մեզանից։ Ահա։ Եվ սա է այդ այդ փոքր մասնիկն է, որ ապահովում է որոշակի այդ հայապահպանությունը։ Սակայն ամենի հետ կապված ներեգություն Սուրեն ջան, ես միայն ավարտ եմ կուլմինացիային մոտենալով։ Մենք խնդիր ունենք միայն ռուսերեն լեզվից դեպի հայերեն լեզու անցնելու գործում ես նկատի ունեմ այն հայերի առումով որոնք որ գալիս են չտիրապետելով հայերենին եւ երբեմն նրանցից ինչ որ մի տոկոս մտածում է որ դա նույնպես նորաձև է այսինքն ոչ սելրուսային շփելուսեն։ Բայց հայտնվելով մեզ մոտ երբ որ տեսնում են որ ոչ մենք ոչ ճունում ենք ոչ թե գրական հայերեն լեզուն, այլ առասարակ հայերեն լեզուն տարբեր դիալեկտներով։ Եվ հասկանալով ինչն է նորաձև, նրանք այս կետին են ուշադրություն դարձնում եւ իհարկե ես կարծում եմ լավատես դինելով մենք մի գեղեցիկ կունենանք ավելի լավ ցուցանիշներ։ Սա շղթայական հենց այդ կապի մասին է, հա, այսինքն՝ մի շղթան ազդում է մյուս շղթայի վրա, մյուսը մյուսի վրա եւ այդույն շղթան միանալով իրար դառնում ենք այ մի կղզյակ, հայ հայ միջավայրի եւ տրամադրության։ Կարծում եմ, սա լավագույնն է, ինչը կարող են բոլոր խմբերը այնտեղ, հա, գտնվելով հերո։ Սա գոնե ապահովել, որտիսի այդ հայապահպանությունը կարեւոր է այդ մթնոլորտը միշտ պահպանվի სა շատ կարևոր է. Hovik Studio-ի մասին եւս խոսենք, քանի տարեկանից է ընթունելությունը եւ արդյոք ծիրողական խմբեր եւս կան, ինչ-ինչ պեսի ընթացք կա։ 3 տարեկանից է մեզ մոտ ընթունելությունը, ընդtook միчёվ 18 տարեկան პროფესიონալ խմբերում, բայց դրանից բացը, իհարկե, մենք ունենք ծիրողական խմբեր, որտեղ նույնիսկ 50-60 տարեկան մարտիկ կարող են հայտնվել, այո, եւ այդպես շատ հետաքրքիր ցենզեր ունեն դարիքային, այսինքն ցանկացած մարտ իր իրեն համապատասխան դարիքային և, խումբը կարող է գտնել։ Եվ այո այդ ինչ <Ինչուր դանք>, որ տալ։ Ուժメイ հավելել նաե որ քան որ եթե ժամը մենք դի զամանակապակ է <դդ> և, խոսեցինք այս կարևոր մասին, հա տարիքային խումբ, ուսանողներ, մարտիկ, ովքեր ցանկություն են երեխաներից ոչ թե բավականին բավան, հ, այս ամենը համախմբում են նայվ պրոֆեսիոնալ մասնագետներ, ովքեր ում դերը շատ կարևոր է։ Այդ թիմը համախմբված է այդպիսի մարտկանցով։ Այնչ հատկություններն են կարևոր, որտիսին գծվեն բոլոր մասնագետների մոտ, որ ներառվեն թիմի մեջ այո ծուրեն ճիշտ նկատեց Չէ՞ստ մա ուզում է թիմը համալրել իր ներկայով Ես համալրել եմ արդեն Երբ որ մոսկվայում այո Գերեցի հրաշալի համագործակցություն տա հաջող արյուն կալվող թիմի անդամներից մեկն է ծուրեն դու ընդ էլ մի փոքր դրամաիստ բան Իսկապես թիմային մտնոլորտ է մեզմուտ եւ եթե խոսենք հatkarանիչներից ապա այստեղ Երևի թե ես նաեւ կանրադառնամ մարտկանց հատկանիշներին Ահը, եւ մարքային կատեգորիաներին։ Ես հարասարակ մարտկանց առանձնացնում եմ ոչ միայն թիմի մեջ, այլ մարտկանց։ Հարասարակ ես առանձնացնում եմ երեք կատեգորիաներ։ Այսինքն առաջինը դա ստեղծարար կամ արարող կատեգորիան է, կամ տեսակը մարտու, իսկ մարտիկ, որոնք որ ֆեպական зерկերով ինչ որបាន ստեղծելու ա ունակություններ ունեն շնոր եւ տաղանդ ունեն։ Նրանք ստեղծում, արարում են եւ գալիս են նրանց լրացնելու եւ շարունակելու երկրորդ տեսակ կամ կատեգորիան՝ դա պահպանող եւ փայփայող տեսակն է եւ այդ ամենը նայev փոխանցող։ Ահա։ Իսկ այն մի գույս է այդ տեսակը, երկրորդ տեսակը, ի վիճակի չէ ինչ որ մի բան ստեղծելու եւ արարելու սեփական зерկերով, բայց այլ մարդկանց ստեղծածը ի վիճակի է նույնիսկ նրանցից ավելի լավ փոխանցելու եւ պահպանելու եւ փայփայելու եւ կա երրորդ տեսակը դա քանդող կործանող եւ քայքայող տեսակն է բայց որ լինի այո այս երեք տեսակները իմ կարծիքով եթե գլոբալ առումով մենք վերցնենք ինձ համար այս երեք տեսակը գործություն ունի մարդկանց եթե խոսում ենք գործնեության նա մասին այո եւ պատկերացրու ուրենջան որ թիմի առազնատկությունների մեջ հենց այս կատեգորիանով է շարժվում ենք եթե նրանք առաջին եւ երկրորդ տեսակին պատկանով մարտիկ են ապա միանշանակ հայտնվում են մեր թիմում Եվ եթե պատահաբար մեր թիմում հայտնվել է երրորդ տեսակին պատկանող, ապա շատ արագ մեր նյութերը բացվում են դիմակները եւ գնում հասկանալի է դառնում։ Իսկ հան մեզ մաղցում են որպեսի այն գործը, որ դուք անում եք այդ ազնանավեր գործը, հա, շնորհակալվի շատ երկար, որտեւ շատ կարեւոր է օտար հողի վրա փահելով, հատկապես վերջին դեպքերից հետո շատ կարեւոր է ընդգծել ու պահել ու պահպանելու մեր հայ լինելը, որովհետեւ մենք ուժեղ ենք մեր ծյուրքով, նայեք, ու շատ կարեւոր է սա հատկանիշ ու հանգամանք է։ Շնորհակ տա աստված 2022 թվականին համերգները շատանան ու online-ի հա ցանկացողների խումբը որը քսի շատ 3 միլիոնն էլ բարեն ուրախանան ու երկեն հայրեն։ ա Այո, տա աստված եւ ես եល ավարտեմ որ 2022 թվականին նաեւ պատրաստվում ենք համերգային ընթաց կունենալ վերջապես նաեւ Հայաստանի Հարաբերությունում Երևանում եւ կարծում եմ այդ ժամանակ ես Հույս ունեմ, որ դուք ինձ եւս մեկ անգամ կյուրանցաք։ Շիրոկ, տեղեկաբանում եմ կպապենք այդ մասը։ Այն ինչ նպաստում է արվեստին եւ հայ լինելուն, մենք սիրով նպաստում ենք, օգնում ենք եւ այս ամենին նայ վ գովաբանում։ Շնորհակալություն։ 719-ն լավ օր եւ մեթոն Մոսկվայում։ Շնորհակալություն։ sì, Մեր էներգիան դες տալիս ենք որ տանեք դես հետ։ Շատ շնորհակալ եմ։ Այս բան գովազդների յետո այնուհետեւ վերադառնանք եւ ամփոփենք այս գեղեցիկ հաղորդումը, թողարկումը այսօրվա առավոտը։